հարցերը բարձրանում են։ Ելույթների համար գրանցում։ Պարոն Ավինյակալի, արդահերթ մի հատ հարց տալ հենց բուն թեմայի շարունակության մասով։ Ես կարծում եմ ելույթի տեսքով կարող եք ունենալ, պարոն Ավակյան, եւ մենք վերջում ենք նստած միշտ ելույթները, հարցերը վերջում ենք անորակ թե քարտակներ, այդ ամենը չէ, որ վճարվելի եւ այդտեղ նշված է։ Ես ցավում եմ, որ դե Գրիգոր Ավինյանը դուրս եկավ դալիճի, մեր շատ լավ մասնագետ է եւ դիպլոմ պետք չի ունենալ։ Հիմա ուզում եմ հարցնեմ իրեն, բա ինչի հանեցիք աշխատանքից, բա լավն էր, պահեիք, այնպես որ սա մեկ։ Երկրորդը, շատ ճիշտ դիտարկում արեց իմ գործընկերը պաշտպանության եւ քաղաքապաշտպանության ծախսերի հետ վերաբերյալ։ Իմ մոտ տպավորությունն է, որ Երևանի քաղաքապետարանը ոչ թե Հայաստանի մայրաքաղաքն է, ղեկավարում այլ ինչ-որ երկրի, որտեղ խախանդ հավես վիճակ է եւ գումարները պետք է ծախսել նոր տարվա լույսիկների, կամուրջների տակի լուսավորության եւ ֆուրշետների վրա։ Իրականում խնդիրները պաշտպանության ոլորտում եւ քաղաքապաշտպանության ոլորտում պետք է լինեին պատերազմից հետո, 2020-ից հետո, այո, պետք է դային առաջին տեղով, եւ մայրաքաղաքը պետք է հենց այդ դրամաբանությամբ շարժվի, ամեն վայրկյան պատրաստ լինելով հնարավոր հարձակման։ Առավել եւս, որ տեսնում ենք ծշնամին ամեն օր հոխորտում է նաեւ Երևանի մայրաքաղաքի հանդեպ որոշակի նկարտումներ ցուցաբերելով։ Սա երկրորդ մասն է եւ ամենակարևորը, եկեք հիշենք, որ 2023-ի բյուջեն երբ հաստատվում էր, որի կատարողականը մենք քննարկում ենք, ընդդիմությունը այն ժամանակ հստակ նշեց, որ դատելով թե ինչ աշխատանքներ են նախատեսված եւ այլն, սա նախընտրական բյուջե է, ինչը իսկապես այդպես էր։ 2023 թվական նաև հիշենք, կառավարությունը 10 միլիարդ դրամ միջոց է ծախսում։ Ինչպես, շատ լավ, շնորհակալ։ 10 միլիարդ դրամ պետական միջոցներից հատկացվեց նախընտրական բարեկարգումներին, որոնք կրկին ոչ հաշվետու են եղել եւ կարծում եմ հավելյալ քննության կարիք ունեն։ Գրիգորի Երիցյան։ Պարոն Փամբուխչյան, նախ